Հայաստանում նախընտրում են բժշկի չդիմել նախապես զգուշակելով թե ինչ մեծ ծախսերի հետ է դա կապված։ Այն հիվանդությունները, որոնք որ կյանքի վտանգ են սպառնում, մահ են բերում, ամենաթանկն են հետազոտվում ու այնպես է ստացվում, որ երբ ինչ որ խնդիր է առաջանում, մարդիկ չեն էլ գնում, որովհետև գիտեն, որ բժիշկները այսպես ասած ժողովրդական ձևով ձեռքից ձեռք են ուղարկում։ Արագ դասավորեք, ամիսը մի $3000 փող ունենամ։ Շատ լավ բժիշկ ունենք, շատ լավ բժշկություն ունենք։ Մենակ այդ փողը որոնի մոտս գնային համակարգ կասեի, որ թանկ է։ Մեր այս վիճակում 53000 դրամ աշխատավարձի համար թանկ է, բայց դա գիտեք ինչից է կախված, աշխատատեղ չլինելու, դա գալ առողջապահությունը դրա համար ոչ մի բան չի կարողանալ, դա կառավարության որոշումը պետք է լինի։ Աշխատում են խուսափել, աշխատում են ամեն բոլոր տեսակի հիվանդությունից զգալի մասը ոտքի վրա անցկացնել։ Սպասարկումը սարսափելի է, այսինքն եթե առողջ չես գնաս, հիվանդ հետ կվերադառնաս, այնպես որ աստված կարոտ պահի հիվանդանոցներից։ Նման վիճակը, սակայն, ըստ մեր համակարգացիների, ամենևին բժիշկների մեղքը չէ։ Գիտեք, իշկա դիմացի կողմն է պետք է հասկանալ, բժիշկը վերջերջում նայել մարդը ապրում է, չէ՞։ Ուզում է բարեկեցի կապի, չէ՞։ Այսինքն լավ աշխատավարձ ստանա, չէ՞, բարձր, չէ՞։ Պետք է ապահովեն այն մակարդակը, բժիշկը չնայի հաջորդի ձեռքին, ես տենց եմ մտածում, չգիտեմ։ Առողջապահության ոլորտի փոփոխությունների տեսլականները իրենց նախընտրական ծրագրերում ներկայացնում են ընտրություններին մասնակցող բոլոր քաղաքական ուժերը, խնդրի լուծումը, կուսակցություններն ու դաշինքները պատկերացնում են ապահովագրական համակարգի բարելավմամբ ու պետական բյուջետային ֆինանսավորման բարձրացմամբ։ Մեր համակարգացիները, սակայն, ոչ մի նախընտրական խոսք ման չեն հավատում։ Ոչ մի լավ բան այս երկրում չեմ սպասում, քանի այս իշխանությունը գոյություն ունի, այս Ալան-Թալանի հանցագործների իշխանությունը։ Մեր համակարգացիները հիշում են խորհրդային տարիները, երբ բուժօգնությունն ամբողջությամբ անվճար էր, նրանք ուզում են հենց այս կետը տեսնել նախընտրական ծրագրերում, սակայն ոչ մի կուսակցություն բոլոր խավերի համար անվճար բուժօգնության համակարգի ներդրում չի առաջարկել։